Ուրեմն այսօրվա թեման սելներ, ուզում եմ Հիսուսին մի քիչ բարձրացնեմ այսօր թեմայի մեջ, խոսքի մեջ սելներ։ Հա, որտեվ այսօր թեման դաժե դժվար էր ինչ-որ անուն տալ, դրա համար Հակոբի կյանքից մի փոքր կխոսեմ, հետո կանցնենք նոր կտակարան։ Ուրեմն ծննդոց 32-րդ գլուխը սելներ, Հակոբը երբ որ պատրաստվում է հետ ա գնում, ժողովուրդ հիշում եք, իր քեռու մոտից արդեն երկու կին երեխեքով վերջը հետ ա վերադառնում, որ գնա, եւ բայց ինքը հիշում ա, որ եւ իմանում ա, որ ճանապարհին եղբորը պետք ա հանդիպի Եսավին։ 32 խոսքից Հակոբը իր ճանապարհը գնաց, եւ Աստծո հրեշտակները նրան պատահեցին։ Հակոբը երբ տեսավ, ասեց, այս Աստծո բանակն է, եւ այդ տեղի անունը Մանայիմ դրեց։ Ես հավատում եմ, Աստված պատահական չէ, նենց ուղակի բաներ ցույց չի տալիս։ Հրեշտակների բանակներ տեսավ, եւ այդ տեղի անունը դրեց Մանայիմ, այսինքն բանակներ։ Ես հավատում եմ, որ Աստված գիտեր Հակոբը ուր ա գնում, գիտեր իր ներսում ինչ ա կատարվելու, եւ դրա համար սելներ Աստծո հրեշտակների բանակներ ա ճանապարհին հանդիպեցնում, որ իր վստահությունը այնքան մեծ լինի տիրոջ վրա, որ ինքը հասկանա, որ Աստված իր հետ ա։ Ամեն սելներ, երբ որ Տերը ձեզ մի բան ա ցույց տալիս, ես ասեմ, որ այդ նպատակ ունի, Աստված հենց ուղղակի նենց ցույց տալու համար մի բան ցույց չի տալի, Տեր ինչ-որ բան ա ուզում հասկացնի, բարձրացնի քո հավատքը, վերջը։ Հակոբը սելներ պատգամավորներ ա ուղարկում իր Եսավ վերջը եղբորը, եւ ասում ա, ես քեռուս մոտ էի, ոնց որ նենց տպավորությունը, ոնց որ Եսավը չգիտեր, բայց Եսավ լրիվ էլ գիտեր, որտեղ ա եղել իր եղբայրը, ասում ա, այսքան ընտանիք հատեր, այսքան ունեցվածք ունեմ, եւ վերջը, գալիս եմ, այդ ճանապարհով անցնում եմ եւ հնարավորա քեզ հանդիպեմ։ Եվ ասում ա, պատգամավորները եկան եւ Հակոբին ասին, քո եղբոր Եսավին գնացինք, նա 400 մարդով քեզ դիմավորելու է գալիս։ Ես ասեմ, որ ովքեր, ես կարծում եմ, որ շատերդ գիտեք այդ պատմությունը, որ ինքը Անդրանիկության այդ օրհնությունը վերցրել էր, հիշում եք, չէ, որը պատկանում էր Եսավին, ինքը, ասենց ասեմ, ոչ ճիշտ ձևով, այնց ռուսերեն ասում են կավառնի ձևով, վերջը վերցրել էր այդ բանը իրա ձեռքից, եւ Եսավը այն ժամանակ արդեն ուզում էր Հակոբին սպաներ, ասում էր, պապաս մեռնի, նու պապաս դեռ կենթանի ա, Իսահակը, երբ որ չի լինի այդ ժամանակ մուրս կհանեմ, վրեժխնդրություն կանեմ։ Բայց այդ ժամանակներն անցավ, Հակոբը փախավ իր մամայի խորհուրդով, հիմա հետ ա վերադառնում, տարիներ հետո արդեն փոխվել ա ամեն բան, եւ լսում ա, որ Եսավը գալիս ա 400 մարդով իրան դիմավորելու։ Ինչ է կարծում ռեակցիան Հակոբի, 7-րդ խոսքի գրվածը, Հակոբը խիստ վախեցավ եւ խռովեց, եւ իրեն հետ եղող ժողովուրդը, հոտերը, արչարները եւ ուխտերը երկու խմբի բաժանեց, եւ ասեց, եթե Եսավը մի խմբին հասնի հարվածելու համար, մյուս խումբը կազատվի։ Պատկերացնում եք սերներ, սկսում ա իր մարդկային ծրագրերը սկսում ա օգտագործել Եսավը, Եսավը եմ ասում, Հակոբը բաժանում ա իր ընտանիքը երկու մասի, ասում ա, որ ես մի մասին խփեն, հանկարծ Եսավը ուզենա վնասի, այն մի մասը կհասցնի փախնել, եւ հետո 33-րդ գլխի մեջ, երբ որ արդեն Աստծո հրեշտակի հետ հանդիպում ա վերջը, էլ ինչ հետաքրքիր այս մարդու մոտ, էլ ինչ որ կասկածանքներ ա մնում։ Ես ասեմ ինչի համար եմ մի փոքր սենց Հակոբից ես ա խոսում, ընթացքում կասեմ, որ մեր պես սելներ տկարությունների ենթակա մարդ էր, հասկանում եք, բայց Աստված անվանում ա իրան Հակոբի, Աբրահամի, Իսահակի Աստված, ու ասում Աստված ամոթ չի համարում իրանց Աստվածը կոչվել, բայց ու պատկերացնում եք, բաժանում ա երկու մասի, 33-րդ գլխի մեջ, ասում ա, երբ որ Աստծո հետ հանդիպելուց հետո էլ ինչ որ կասկածանք մնում ա մոտը, այդ հանդիպելու ժամանակ ընտանիքները էլի սենց հերթով դրած ալնում, սկզբից դնում ա Լիային, ծառաների երեխեքին, ծառաներին, հետո դնում ա Լիային, այդ մի կնոջը, որ այդքան էլ չուզելով էր ուզը, վերջը սենց ասեմ, խաչ Աստծո կամքը տե շատ մեծ երեղ է, այդ երեխեքին, ծելներ, վերջում դնում ա Ռաքելին, որին շատ էր սիրում, այսինքն, հետաքրքիր ա, չէ՞ իր մարդկային միտքը, որ միչև հասնի Ռաքելին, արդեն կհասցնեն, հախնեն կամ մի բան, այդ արդեն Աստծո հետ հանդիպելուց հետո, պատկերացնում եք ծելներ, ուրեմն Հակոբը, այս վախի մեջ, երբ որ այս վախը գալիս է իր մեջ, տեսեք ինչ ա աղոթում 9-րդ խոսքում, եւ Հակոբ ասեց, ով իմ հոր Աբրահամի Աստված, իմ հոր Իսահակի Աստված, ով Տեր, որ ասիր ինձ, քո երկիրը, քո հայրենիքը դարձի քեզ բարիք, պիտի անեմ,
Արժանի չէ մետ այդ ողորմություններին հավատարմությանը, որ դու ծառայի ցույց տվիր։ Քանզի իմ գավազանով անցա այս Հորդանանից, հիմա երկու խմբի տեր եմ։ Աղաչում եմ, ազատիր ինձ եղբորս Եսավի ձեռքից, որտև ես նրանից վախենում եմ։ Չլինի գա եւ հարվածի մայրը երեխաների հետ։ Եվ դու ասել ես, անշուշտ քեզ բարիք պիտի անեմ, եւ քո սերունդը ծովի ավազի չափ պիտի անեմ, որ շատությունից չի հաշվում։ Հետաքրիր ասելներ, պատերազմ ա գնում իր մեջ։ Վախը Սելներ, վախը իր մարդկային ծրագրերով ինքը արդեն որոշում է ինքը ինչ անի, բայց հետն էլ հիշում Աստծո խոստումները։ Տեր, բայց դու ասացիր վերադարձիր։ Տեր, բայց դու խոստացել ես, ասացիր բարի կանեմ քեզի։ Դու ասացիր, որ քո սերունդները ծովի ավազի չափ կշատացնեմ։ Բայց այս պայքարը գնում է իր մեջ։ Կասկածանքի, վախի, իր մարդկայինի եւ նաեւ Աստծո խոստումներն է ինքը հիշում։ Շատ անգամ մեր կյանքերում է սելներ, ներս չի, որ մենք լավ գիտենք Աստծո խոստումները։ Շատ անգամ մենք լսում ենք Աստծո խոստումները, բայց շատ անգամ մեր ներսում պայքար է գնում։ Շատ անգամ վախը։ Սելներ, տեսեք, պարզ անկեղծ փառք Աստծո անկեղծության համար, Աստծո առաջացմա Տեր, անկեղծ Եսավից վախում եմ։ Եսավից վախում եմ։ Ես վախում եմ, որ գա ընտանիքս վերացնի։ Հասկանում եք, սելներ, այսօր շատ-շատերը, շատ-շատերի ընտանիքների վրա միգուցե ինչ որ ասենց ասեմ, վախեր կա կախված։ Վախի ամպեր կան։ Մի փոքր սենց ընտանեական թեմա ել կկպնենք, բայց ես ուզում եմ դու հիշես Աստծո խոստումները, որ Տերը քո ընտանիքին խոստացել է բարի քանի։ Ամեն։ Տերը, ու ինքը հիշում է իր բերանով ասում, Տեր, վախենում եմ, բայց հետն էլ հիշում եմ, որ խոստում ես տվել, որ ինձ բարիք պետք է անես։ Այն գիշեր այնտեղ մնաց եւ ձեռքից գտնվածից իր եղբոր Եսավի համար ընծաներ պատրաստեց։ Հլա տեսեք ինչ նվերներ ա պատրաստել։ Ես ասեմ, նվերները լավ բան են, մենք իրար տերն ա դրել, օրհնել, իրար նվերներ տալ, բայց ես ասեմ, այս մոտիվացիան, իրա շարժառիթը լրիվ ուրիշ էր, ինքը ուզում էր այս նվերներով Եսավի սիրտը փոխի։ Եվ գիտեք ինչ նվերներ ա պատրաստում, որ լսեք զարմանաք, 200 հատ այծ, 20 հատ նոխած, 200 հատ էկ ոչխար, 20 խո, 30 ծիստը ուղտ, պատկերացնում ես, այսքան նվեր 11-ին միանգամից բավականին հարուստ մարդ է դառնում։ Այսքան ունեցված նվեր ա տալիս, սելներ, շատ հետաքրքիր է։ Եվ հետն էլ մարդկային սենց հետաքրքիր բան ուներ Եսավը, ասումա բաժանում է այդ նվերները, ասենք այդ 30 ուղտը տանողը, մեկ էլ 40 կովը, ասենք թե 100 կովը, բաժանում է մասերի, ասումա սկզբից դու կգնաս, մի քանի րոպե ուշացումով ես մի խումբ կգա, որ այն մյուս նվերներն ա բերում։ Եսավը, որ հանդիպի, կասի եսումնա, կասես եսի քո համար ա ուղարկել։ Այն որ ասում հլա չի հասցնի ուշքի գա, հաջորդ նվերն ա սպասում իրան։ Վերջին հետաքրքիր բան ա պատրաստել, որ եղբոր սրտի վրա ազդի։ Որ եղբորն ասի, սին, հլա չեմ հասցնի ուշքի գամ, արդեն հաջորդ օրհնությունը, հաջորդ նվերը։ Պատկերացնում եք, բայց ես մի բան ասեմ, դե սա իր մարդկային ծրագիրն էր։ Թեև հիշում էր Աստծո խոստումը։ Ժողովուրդ շատ անգամ սա Աստծո հզոր մարդ ա, սիրներ։ Եվ ես ամենք իրա դրական կողմն էլ ենք նայում Աստծո հրեշտակի հետ, ոնց մարդ ընչել, սա էլ ենք հիշելու։ Բայց եկեք տեսենք, որ սենց տկարություն մենք էլ ունենք, ամեն սիրներ, մենք էլ սենց տկարություններ ունենք։ Աստծո խոստումները գիտենք, բայց մեր մարդկային ծրագրերը առաջ ենք ուզում տանենք, որովհետև ինչ-որ կասկածանք կա, ինչ-որ անվստահություն կա Աստծո ասածների նկատմամբ։ Քուրիկներ, որ Տերն ասում ա, սիրեք ձեր, հնազանդվեք ձեր ամուսիներին և ձեր երկյուղած վարքով կշահեք ձեր ամուսիներին, շատ քուրիկներ հնարավոր ա, մտածում են, դա հնարավոր ա, փորձի Աստծո խոստումը, կտենաս, որ հնարավոր ա։ Եթե Տերն ասում ա, նույնը հակառակը, սիրներ, ամուսիները, որ ասում ա, սիրեք ձեր կանանց։ Ուրեմն առաջ եմ ուզում գնամ, երբ որ այս նվերները վերջը տալիս ա, բայց հետա ասում ա, սրանով կակխեսնեմ 23-րդ խոսքը, Հակոբը ասեց, այս ընծաններով նրա երեսը փափկեսնեմ, հետո նրան տեսնեմ, միգուցե ինձ ընդունի, ուզում ա սրանով նրա սրտի վրա ազդի, որ միգուցե փափկեսնեմ սիրտը, բայց ո բոլորս լավ գիտենք, որ սրտեր փոխող, փափկացնողը ով ա ժողովուրդ, Տերն ա, սրտեր փոխողը Աստված ա, երիկամունքներ քննողը, ժողովուրդ ջան, Աստված ա, եւ բայց ինքը հասկանում ա, որ էլ բավարարվածություն չի զգում, եղելա, որ մի բան անեք, ես էլ արեց իրեն էլ, բայց ոնց որ մի հատ դատար կլնես, անբավարար ես էլի քեզ զգում, զգում ես, որ մի բան պակաս ա, գիտեք ինչի համար ա պակաս, որտեւ ես բոլոր իրա ծրագրերն ա, որտեւ Աստծո հանդիպում դեռ չի ունեցել, թեև Աստծո խոստումը գիտի, թեև Աստծո խոստացածը հիշում ա, նույն գիշեր ելավ իրականացով ընտանիքներով ինչ-որ այդ տեղանքով անցավ, վտակից անցավ,
24 համարը, Հակոբը մենակ մնաց։ Եվ մի մարդ գոտեմարտում էր նրա հետ միջև արշալույս։ Հակոբը մենակ մնաց։ Ժորդ, այնքան կարևոր է, երբ որ տիրոջ առաջ գալիս ենք, մենակ մնանք։ Հիշում եք Հիսուսն ինչ էր ասում։ Մտի քո ներքին սենյակը, դուռը փակի եւ աղոթք արա։ Շատ անգամ աղոթքի ժամանակ, երբ որ գալիս ենք, դու մեր մտքի մեջ մեր քերին էլ անդեղ, հոպարն էլ անդեղ, մեր գործն էլ անդեղ, հասկանու՞մ եք, ամեն այդ աղոթքի մեջ ով ասես կա քո սրտի մտքի մեջ։ Բայց Տերն ասում է, ուզում եմ դու մենակ մնաս։ Ես ուզում եմ, որ դու մենակ գաս իմ առաջ, մենակ գաս ու ես քեզ հետ ուզում եմ հանդիպեմ։ Եվ Հակոբը մենակ մնաց եւ Տերը տիրոջի հետ այս հանդիպումը ուշադիր եղեք, երբ հրեշտակ ասմատեսա, որ չի ախտում նրան, նրա ամոլաջիլին կպավ եւ նրա այդ գոտեմարտած ժամանակ Հակոբի զստի ամոլաջիլը խախտվեց։ Եվ մարդը ասեց, թող դուր ինձ, քանզի արշալույսը երևաց։ Հակոբ ասեց, չեմ թողի, միչեւ որ ինձ չորնես։ Եվ նա ասեց, ի՞նչ է անունը, նա ասեց Հակոբը, նա ասեց, սրանից հետո քո անունը Հակոբ չասվի, հապա Իսրայել, որտեվ Աստծո հետ մարտնչեցիր, եւ Աստծո հետ եւ մարդկանց հետ մարտնչեցիր եւ հաղթեցիր։ Ոչ թե Աստծո դեմ մարտնչեցիր, Աստծո ոչ մեկ չի կարա հաղթի, սերներ, ոչ թե Աստծո դեմ դուրս եկար, այլ Աստծո հետ եւ մարդկանց հետ, ռուսերենում շատ հետաքրքիր է գրված, «Будиш преодолевать людей». Սրանից հետո, այս հանդիպումից հետո մարդկանց էլ է սկսելու հաղթը արել։ Մարդկային բաները սկսելու է հաղթը արել։ Ստե մի քիչ ուրիշ ձև է հայերենում։ Վերջը։ Ուրեմն Հակոբ հարցրեց, «Շնորհք արա, անունդ ի՞նչ է»։ Նա ասեց, «Ինչու ես իմ անունը առնում եւ օրհնես նրան»։ Եվ Հակոբ այդտեղ անունը Փանուել դրեց եւ ասեց, «Աստծուն դեմ արդեմ, տեսա, եւ իմ անձը կենթանի մնաց»։ Զարմացավ։ Պաստորին Աստծու հետ հանդիպեցի, «Աստծուն տեսա, ու ես կենթանի մնացի»։ Եվ դրանից հետո գրված այդ օրվանից առավոտը կաղում էր արդեն, որովհետև հեշտակը կպել էր իր այդ զստի ամոլաջիլին։ Եվ դրանից հետո ասում է հրյանները այս դեպքից հետո, ու հետագա սերունդները, ասում է որոշեցին թմրաշ ջիղը վավշե զստի, երբ որ միս են բան անում, չեն ուտում միչև այսօր։ Որ ասում այս հանդիպումից ով ինչա սովորում։ Հրյանները որոշեցին այս օրինակից սովորեն, որ կարելի է այս մսի, այս բանի մասը չուտել։ Ժորդ, հետաքրիր է, չէ, տարբեր բաներ են կատարվում, դու որ մասն ես տենում, որ մասն ես սովորում։ Սա ես ասեմ, այդ երկրորդական բաներ, որ կարելի է չսովորել ու տենց էլ չանել։ Լավ, Ժորժ ջան, դրանից հետո ես ասեմ Աստծո հետ հանդիպումից հետո, հանդիպում է Եսավին, երկուսն էլ լացում են, 7 անգամ խոնարհվում է, գրկախառնվում են, վերջը ոչ մի բան էլ չի անում։ Եսավը, եթե դաժը գալիս էր բան անելու, վրեժխնդրություն լուծելու, գրված չէ ինչ մտքով էր գալիս, բայց եթե գալիս էր դաժը այդ մտքով, Աստված փոխեց մի գիշերվա մեջ, Աստծո հետ հանդիպումից հետո ամեն բան փոխվեց։ Ամեն Ժորժ ջան, վերջը, հիմա սրա մասին շատ քարոզներ լսել ենք։ Ես հիշում եմ եւ Արտազի եղբայրն ակարոզ էր, տարիների ընթացքում շատ-շատ ենք լսել Հակոբի մենամարտը հեշտակի Աստծո հետ, ոնց բռնեց, ասեց միչև չորնես, եւ սրանից հետո, որ հեշտակն ասեց քո անունը Իսրայել կկոչվի, դրա պատճառով իր բոլոր սերունդները եւ իրանից ծնված ազգը կոչվեց Իսրայել, չէ՞, միչև հիմա կոչվում է Իսրայել։ Ով է պատճառը Հակոբը, ով է պատճառը Հակոբի մենամարտ Աստծո հետ։ Այս մի հատ հանդիպումը պատճառ եղավ, որ մի ամբողջ սերունդ կոչվի Իսրայել, Աստծո հետ մարտնչող ազգ, մարտնչող սերունդ, մեծ հետք թողեց Հակոբը։ Ես ասեմ, ամեն մեկը Աստծո հզորների մեջ մի հետարքիր լուրջ բան է ունեցել իր կյանքում, օրինակ Աբրահամի զոհաբերելու պահը, չէ՞, սա մի հատ ճակատագրական բան էր իր կյանքում։ Ես ասեմ Հակոբի կյանքում ճակատագրական պահը ես համարում եմ սա։ Կարող է շատ ուրիշ լավ բաներ եղել, հա, բայց ամեն Աստծո հզորի կյանքում կամ մի հատ կամ երկու լուրջ դեպք, որը լուրջ պատմություն է փոխել։ Լուրջ ինչ որ բան է փոփոխություն է բերել հոգևոր աշխարհում եւ ընդհանրապես։ Եվ ասեմ Հակոբը, Հակոբը շատ մեծ անձ է Իսրայելի համար։ Իսրայելի, ես հավատում եմ փոքր երեխեքին, որ հիմա հարցնում են, ասում են, ինչի համար ես դու Իսրայել, իրանք լավ գիտեն, որ իրանք Հակոբի պատճառով են Իսրայել։ Հակոբի մենամարտի այս մարտնչելու պատճառով են Իսրայել կոչվում։ Դրա համար հրեաները այդ փոքր հասակից իրանք սովորացնում են, ինչի համար ես դու Իսրայել կոչվում, եւ իրանք հպարտանում են, երբ որ ասում են Իսրայել, իրանք հպարտանում են, Աստծո այդ մարտնչող սերունդ ենք մենք, Աստծուց օրհնություն վերցնող սերունդ ենք մենք Հակոբի պատճառով։ Եվ կհիշեք, երբ որ ինչ համար եմ ասում, Հակոբը հզորների պես, նույնպես լեգենդա հրեաների համար, օրինակ հրեաների համար, երբ որ Հիսուսը հանդիպեց Սամարացի կնոջը, հիշում եք, ջրհորի մոտ,
ասաց, «Էս մեր Հակոբ հոր բանն է, չէ՞, հիշում եք, ջրհորը»։ Ու Հիսուսը երբ որ ջուր ուզեց, ասաց, ու խոսում էին, ասաց, «Դու մեր Հակոբ հորից մեծ ես»։ Այսինքն իրանց համար Հակոբ հայրը դա շատ մեծ է։ Ոնց դու իրանից մեծ ես, Հիսուսն ասաց, «Եթե իմանայիր Աստծո պարգևը, թե ով է քո այդ խոսողը, դու ինձանից ջուր կուզեիդ»։ Լավ, Ժորժ ջան, այս դեպքը, հիմա ես ուզում եմ տանեմ նոր կտակարան։ Այս դեպքին, ոնց որ ես ամենին ես լրի մի փոքր ուրիշ մոտեցում եմ տվել։ Հիմա ուզում եմ նոր կտակարան գնամ։ Եվ միատ նայենք Հիսուսին, ամեն, որտև թեման Հակոբի մասին չի, ուղակի Հակոբից գնում ենք դեպի նոր կտակարան։ Եկեք միասին գնանք, ուրեմն Հովանեսի 12-րդ գլուխ։ Հիսուսը, երբ որ այդ վերջի պահերն էր, որ արդեն պետք է իր կյանքը դներ բոլորիս համար, սելներ, գրված է այդ ծանր այդ լուրջ պահերին, այդ վերջի պահերին խաչելությունից առաջ, ես ուզում եմ կարդամ 38 խոսքը, բայց ես մոռացա ասեմ Հակոբի համար, սելներ, որ այդ հանդիպման ժամանակ, չեմ հիշում, Սոփոնիայի մարգարեության մեջ էր ոնց որ գրված է նա մենամարտեց Աստծո հետ, և աղաչեց, լացեց Աստծուց և շնորհք խնդրեց իրենների համար։ Ընդհարկմանությամբ էլ սենց է։ Ես ստեղ գրված չէր ծննդոցի մեջ, բայց մարգարեության մեջ գրված է իր համար։ Աստծո այդ մանը մենամարտեց, լացեց ու Աստծուց շնորհք ողորմություն խնդրեց իրենների համար, իր ընտանիքի սերունդների համար, որտև հասկանում էր, որ իր ընտանիքի սերունդները վտանգի տակ են, ոչնչանալու վտանգի տակ են։ Եվ հասկան, տենց հիշում եք աղոթքի մեջ ասես Տեր, բա որ երեխեքին սաղ ընտանիքս վերացնի Եսավը, ես վախենում եմ։ Եվ այդ գիշերը ճակատագրական էր Եսավ, Հակոբի համար, սելներ։ Հիմա ես ասեմ մի տենց ճակատագրական գիշեր ունեցավ նաև Հիսուսը։ Ուզում եմ կարդամ 38 խոսքը։ Հիմա սկսել եմ համեմատել Հակոբին Հիսուսի հետ։ Հիսուսը նորից իր սրտի մեջ առաջելով գերեզման եկավ։ Նա մի քարայր, այնտեղ մի քարայր էր, և նրա վրա, վայ կներեք 12-րդ գլուխը սխալվեց, 27 խոսքը, 12-ի։ Հիսուս ասում է, հիմա իմ հոգին խռոված է հայր, և ինչ ասեմ, հայր, ինձ ազատիր այս ժամից, բայց ես եկա այս ժամվա համար։ Հակոբ, երբ որ կանգնած էր Աստծո առաջ, այդ ճակատագրական հանդիպումը, մենամարտը, ասենց ասեմ, տիրոջը հետ, ես ասեմ, այդ ժամանակ ինքը խնդրում էր իր ընտանիքի համար, լացում, ողորմություն էր խնդրում, և ասում էր, «Տեր, ինձ ազատի Եսավի ձեռքից»։ Բայց Հիսուսը այդ ճակատագրական պահին ինչ աղոթում։ Ինչ ասեմ, «Տեր, ազատիր ինձ այս ժամից»։ Բայց ես եկել եմ այս ժամվա համար։ Հիսուսը տենց չի աղոթում, «Ազատիր ինձ»։ Հիսուսը իր համար չի խնդրում, ու շատ երեք 28 խոսքը։ Ասում է, «Բայց ես եկել եմ այս ժամի համար, հայր, փառավորի քո անունը»։ Այս վիճակի մեջ, ամենալուրջ վիճակի մեջ, խաչելությունից առաջ, երբ որ աշխարհի բոլոր մեղքը պետք է դրվեր նրա վրա, նա գիտեք ինչ է աղոթում, ասում է, «Թող փառավորվի քո անունը»։ «Թող փառավորվի քո անունը»։ Ես չեմ աղոթելու, որ Տեր ինձ ազատեր այս ժամից։ Եվ գիտեք, երկնքից գրված է, այն ժամանակ երկնքից ձայն եկավ, «Փառավորեցի և նորից պիտի փառավորեմ»։ Սենց կողքից մի փոքր, սենց դրական, սենց հայտնության նման բան ասեմ, երբ որ դու սկսում ես փառավորել նրան, երբ որ դադարում ես անընդհատ ասել «Ազատիր, ազատիր, ազատիր, ազատիր», սկսում ես գոհություն հայտնել, սկսում ես փառավորել նրա անունը և ասել, «Տեր, ուզում եմ, որ դու փառավորվես»։ Ես ասեմ, Տերը պատասխանելու է քեզ, ով ամեն ասում։ Գրված է, երբ որ Հիսուսն ասեց, «Թող փառավորվի քո անունը»,  գրված է, ձայն եկավ մի անգամուց, «Այո, պիտի փառավորվեմ, փառավորվել եմ ու պիտի փառավորվեմ, պիտի փառավորեմ»։ 29 խոսքը, գրված է, ժողովուրդը, որ կանգնել էր, լսում էր, ասին, «Սա որոտում է»։ Ոմանք ասեցին, «Հրեշտակ խոսած նրա հետ»։ Հիսուս պատասխան տվեց, «Այս ձայնը իմ համար չեղավ, հապա ձեզ համար»։ «Այս ձայնը ինձ համար չեղավ, հապա ձեզ համար»։ Ժողովուրդ, մենք ուզում ենք, որ Տիրոջ ձայնը մեր հոգու մեջ միշտ շնչի, ամեն։ Եվ Հիսուսն ասում է, «Այս ամենը եղավ ձեր համար, իմ համար չի»։ Այս դեպքը, այս ամեն բան գրված է մեր համար, ժողովուրդ ջան, որ մենք տեսնենք Տիրոջ պատասխանը երբ է գալիս, ամեն, երբ է Տերը պատասխանում։ Բայց այս նույն դեպքը, սիրներ, ուզում եմ կարդամ Ղուկասի մեջ, սա Հովանեսի մեջ էր գրված, այս նույն պահը Ղուկասը ինչ ձևանկարագրում, ուրեմն Ղուկասի 22-ը, եկեք բացենք միասին, Ղուկասի 22-ը։
39 համարից, հետո Հիսուս իր սովորությամբ էս Ձիթենյաց լեռը ելավ, աշակերտն իր հետևից գնացին, ու երբ տեղ հասավ, ասեց նրանց, աղոտ կարեք, որ փորձության մեջ չընկնեք, 42 խոսքից, և ասեց, հայր, եթե ուզում ես այս գավաթ ինձանից անցկացրու, բայց ոչ թե իմ կամքս ապաքոնը լինի, երկնքից հրեշտակ երևաց նրան և զորացրեց նրան, սաստիկ նեղության մեջ լինելով, ես ասեմ Հակոբն էր սաստիկ նեղության մեջ էր, իր համար դա սաստիկ նեղություն էր, այն աստիճան, որ այդ գիշեր, այն որ ասում է, իր տեղը չէր գտնում, ամեն իր ծրագրերը մտածեց, արեց, ընտանիքին բաժանեց մասերի, վերջը, իր տեղը չէր գտնում, և Աստծո հրեշտակետ հանդիպելուց հետո այդ մենամարտի ժամանակ դաժե գրվածա բաշ չէր թողում, ասում են միջև չորնեց, բաշ չեմ թողի, նոշադիր եղեք այս հանդիպման ժամանակ, և երկնքից մի հրեշտակ երևաց նրան և զորացրեց նրան, սաստիկ նեղության մեջ լինելով ավելի ջերմեռանդությամբ աղոտ քարեց, և իր քրտինքը արյան մեծ կաթիլների պես թափվում էր գետնին։ Սիրելի քույրս, եղբայրս, այդ մենամարտի ժամանակ Հակոբը, ասենց ասեմ, ամեն ինչ իր ընտանիքի, իր սերունդների կյանքը դրված էր ասենց բանի տակ, հետագան դրված էր վտանգի տակ, և ինքը պատրաստ էր այդպիսի մենամարտի և այդպիսի գիշերվի, պատրաստ էր դաժը, հրեշտակ ասես բաստող, հիշում եք դրանից հետո կաղ դարավ ինքը, ամեն ինչի պատրաստ էր, ես ավատում եմ Հակոբը, միայն իր ընտանիքը և իր սերունդները ապահովություն ունենային, ապագա ունենային և Աստծո խոստումների մեջ լինեին։ Ես մի բան ասեմ, եթե այդ աստիճան մենապարտ էր կատարվում և Հակոբը Աստծո հրեշտակի հետ, ես ասեմ, Հիսուսը մի քանի անգամ ավելի, նա չէր եկել ուղղակի Իսրայելի համար, նա չէր եկել ուղղակի մի քանի սերունդների համար, նա եկել էր ամբողջ մարդկության համար մենամարտելու, ասա ամեն, նա եկել էր խաչի վրա այդ մենամարտը, եթե Հակոբը գոնե հրեշտակի հետ գրված է Հիսուսը, ասեց, հայր, ինչու ինձ թողեցիր, մենք գիտենք, որ նա մենակ մնաց այդ պատերազմի մեջ այդ ժամանակ, հիշում եք սելներ, և գրված է Կողոսացից երկրորդ գլխի մեջ, խաչի վրա իր անձով խայտառակ արեց թշնամու բոլոր իշխանություններին, խայտառակ արեց ու հաղթեց իր անձով, եթե Հակոբը խնդրում էր իր անձի ընդամենը իր ընտանիքի համար, սելներ, Հիսուսը խնդրում էր ամբողջ մարդկության համար, խնդրում էր իմ ու քո համար, որ թշնամի էինք և տիրոջը չէինք էլ ճանաչում և հեթանոս էինք կոչվում, եթե այսօր Հակոբը լեգենդա հրեաների համար, և ես ասեմ, իրանք հենց Հակոբ ասում են, դա ուղղակի իրանց հետ կապված է, որտեղ իրաց սերուններն են, և այդ անունը իրանց վրա է, ես ասեմ, սիրներ, մեր անունը այսօր Իսրայել չի, իհարկե մենք ասում ենք հոգևոր Իսրայել, ասենց բաները հոգևորապես ասում ենք, մեր դեպքը և մեր ուշադրությունը ոչ թե այս դեպքի վրա է, Հակոբի մենամարտի վրա, մենք այդպես լավ օրինակներ ենք վերցնում, մեր ուշադրությունը, սևեռումը Քրիստոսի մենամարտի վրա է, ով ամեն ասում, որտև դա էլ ուղղակի մեր հետ է կապված, եթե հրեաները նայում են, հիշում են այդ մենամարտը և ասում են, դա իմ կյանքի հետ էր կապված, ես նայում եմ Հիսուսի մենամարտին խաչի վրա, ես այդ վերջի պահերին ինչ էր նա անում, և ասում են, սա էլ իմ փրկության հետ էր կապված, եթե հրեաների համար դա ժամանակավոր փրկություն էր, հետո մեռնում էին դրանից հետո, ես ասեմ, մեր համար հավիտենական փրկություն է, եթե Հակոբի պատճառով սերներ, բոլոր սերունդները կոչվեցին Իսրայել, Հիսուսի պատճառով, այսօր դու կոչվում ես քրիստոնյա, նրա պատճառով այդ անունը տարածվեց այդ սերունդների վրա, Հիսուսի պատճառով նրա անունը տարածվում է մեր վրա, դրա համար եթե նրանք հպարտանում են Հակոբով, ես ու դու ավելին պիտի հպարտանանք, ասենք, ես Իսրայելացի եմ, բայց ես գիտես ով եմ, ես էլ քրիստոնյա եմ, եթե Հակոբը ընդամենը այդ մենամարտից հետո կաղ մնաց, ես ասեմ, Հիսուսը կաղ չմնաց, Հիսուսը խայտառակ ձևով խաչի վրա չարչարվելով մահացավ, որ հրեաներն ո կաղ մնաց, հլա տես ոնց մենամարտեց, բայց հլա տեսեք Հիսուս ոնց մենամարտեց, հլա տեսեք Հիսուսն ինչ արեց խաչի վրա, միայնակ որպես մարդ մնալով թշնամու առաջ, հալելույա տիրոջը, նրա իր կյանքը դրեց, ուշադիր եղեք ես հանդիպման ժամանակ գրված ավելի ջերմեռանդությամբ աղոթք էր անում, և այդ աղոթքի ժամանակ ասում է, քրտինքը արյան կաթիլների պես թափվում էր, այ քո ուշադրությունը այս մենամարտի վրա թող լինի,
Անդեղից օրինակներ վերց, բայց քո շահդրությունը այս մենամարտի վրա է։ Եվ քո կյանքը, եւ քո կյանքի ընտանիքի փոփոխությունը կախված է այս մենամարտից։ Հալելույա, Փարքեստեր, չեք ուրախանում, ժողովուրդ։ Ամեն անգամ, երբ որ ասում եմ, իմ սիրտը ուրախանում է։ Այս համատությունները, որ ես բերում եմ, անթատ իմ սիրտը ուրախանում է, որ իմ Տերը այդքան մեծ է, իմ Տերը այդքան փառավոր է։ Եթե Հակոբը ելներ այդ հանդիպումից հետո, զարմացած էր, այսա կկարդամ այդ համարը, զարմացած էր, ոնց կենթանի մնաց, ոնց կարելի ասել այդ հանդիպել և կենթանի մնալ։ Ես ասեմ, Հիսուս այդ հանդիպումից հետո դոստուպ, արտոնություն տվեց, համարձակություն տվեց իր գահին շնորհքիաթոռին մոտենալու քեզ։ Եթե հրեաները վախվխելով էին մոտենում, վախենալով ասում այդ հանդիպումից, Հիսուսն ասեց, ես ոչ միայն կհաղթեմ, ոչ միայն հաղթանակ կտամ քեզ, ես քեզ արտոնություն կտամ, իրավունք կտամ, համարձակություն իմ շնորհքիաթոռին մոտենալու։ Եկեք այդ տեղը բացենք, շատ ուժեղ տեղ ասելներ, շատ է դուրս գալի։ Ունեմ Եբրայցիս երկրորդ գլխի մեջ, երկրորդ թեմ ասում, չորրորդ գլխի մեջ, ուզում եմ կարդամ, 16 խոսքը, ուստի, ասում եմ, մենք ունենք նենց քահանապետ, որ գիտի մեր տկարություններին կարեկից լինել, որտեղ առանց ինքը փորձը վերցրել է, անցել է դեյով առանց մեղքի, ուստի համարձակությամբ մոտենանք շնորհքիաթոռին, որ ողորմություն ընդունենք և շնոր գտնենք պետ եղած տեղը մեզ օգնելու։ Ով ամեն ասում, ժողովուրդ, ժողովուրդ, այսօր նենց բանա Տերը քո համար արել, դրա համար դարերով պատմվում ա ու չի մոռացվում, նրա հաղթանակը, նրա արածը անհնար ա մոռանալ, դրա համար Սատանան միշտ ուզում ա լրացնի, դադարացնի, մոռացնի ես կատարածը, չի ստացվում։ Եթե հրեաների մոտ դա չստացվեց, շատերի մոտ չկարողացան լրացնեն, ինչի համար իրանք Իսրայել, ես ասեմ, մեր մոտ էլ երբեք թշնամին, մեր սերունների մեջ էլ երբեք չի կարա լրացնի, մոռացնի, թե ով ենք մենք, ամեն Քրիստոսի մեջ։ Դրա համար սելներ, եթե նրանք վախենում էին ասել այդ հանդիպումից, դու այսօր համարձակություն ունես այդ մենամարտից և հանդիպումից հետո։ Եթե Հակոբը ընդամենը իր սերունդի համար այդ պրիժվածանում վախենում և բռնել էր, հրեշտակ ուզում էր գնալ, ինքը բռնել էր, և ասում էր օրհնիր ինձ, Հիսուսը, չեմ ասում, սես բռնել էր հրեշտակին կամ տիրոն, ասում էր փրկի ամբողջ մարդկությանը, տեր, փրկի, չեն հասկանում, ինչ են անում, փրկի ամբողջ մարդկությանը, ալելույա տիրոջը։ Ես ուզում եմ այստեղը կարդամ, եկեք բացենք միասին Եբրայցիս 5-րդ գլխի 7-րդ խոսքից, միշտ կարդացել եմ, իմացել եմ Մելիքսեդեկի մասին է գրված, բայց գրված է Հիսուսի մասին, 5-7-ից, որ իր մարմնի օրերը, տեսեք Հիսուս իր մարմնի օրերը ոնց անցկացրեց, սաստիկ գոչումով, արցունքով, աղոտք և աղաչանք մատուցանեց նրան, այսինքն օրը, որ կարող է նրան մահվանից ազատել և լսվեց իր բարեպաշտության պատճառով, թեև ինքը որդի է, բայց իր չարչարանքներից հնազանդություն սովորեց, երբ կատարյալ եղավ, բոլոր իրեն հնազանդվողներին հավիտենական փրկության պատճառ եղավ։ Հալելույա, իր մարմնի օրերը, դու ոնց ես հասկացնում քո մարմնի օրերը, հեռախոսի մեջ, տելևիզոր նայելով, չգիտեմ ինչ անելով, Հիսուսը իր մարմնի օրերը անցկացրեց աղոտքի, սաստիկ գոչումի, արցունքով, աղոտք և աղաչանք մատուցանելով քո համար, քո փրկության համար, քո հավիտենական փրկության համար։ Առաջ այստեղ է կարդում էի Արտազախպեր, չգիտեմ թարգմանության հարցը թե ինչ, ասում եմ, և լսվեց աղոտք էր անում նրան, որ կարող է նրան մահվանից ազատել։ Ժորդ, Հիսուսը կարիք վաղ չուներ մահվանից, ոչ էլ մահի վրա ինք իշխանություն էր, կարիք չուներ իրանից մահվանից ազատվելու խնդրանք անելու։ Նա աղոթում էր մեր համար, նա աղոթում էր մեր համար, ալելույա։ Ես ուզում եմ կարդամ Եբրայցի 2-րդ գլուխը, մի գլուխ առաջ, որ ախոսքը ապացուցում է, որ նա իրա կյանքի համար չէր աղոթում, որ մահվանից ազատվի, ես համար ավելի խորը հասկանալու համար, գրված է 2-րդ գլխի մեջ 14 խոսքից, որովհետև զավակներ, այսինքն մենք, մարմին և արյունին հաղորդակցվեցինք, ինքը բաժնեկից եղավ, որ իր մահով փչացնի նրան, որ մահվան իշխանություն ուներ, այսինքն սատանային, և ազատի նրանց, այսինքն մեզ, որ մահվան վախով միշտ ծառայության մեջ էինք ապրում։ Այ ում համար էր աղոթում ինքը, ամեն, ում համար իրա կյանքը դրեց, որոնք մահվան վախով միշտ մեղքի ծառայության մեջ ապրում էինք, ասում եկավ, որ սատանային և մահվան իշխանությանը
վերջ դրեց։ Ամեն օր նա աղոտք եւ աղաչանք գրված է լացելով աղոտքեր անում մեր համար շորջան։ Եվ ասում էր Տեր. Ես ուզում եմ իրանց փրկությունը։ Ես ուզում եմ իրանց հավիտենական փրկությունը։ Հալելույա Տիրոջը։ Քրիստոնյա այս անունը ոնց որ Իսրայել այսօր, գիտեք, հрьяաներ շատ-շատերը, երբ որ այդ անունը պատվով չեն պահում, շատերը ասում են, նո, դա լավ չի։ Շատ հрьяաներ իսրայելացիներ կան, որ իսկականից անունով են ուղակի իսրայելացի, Հիսուսն էլ էր հանդիմանում իրանց դրա համար։ Ասում եք Աբրահամ մեր հայրն է, բայց Աբրահամի գործերը չի կանում, հիշում եք սելներ։ Այսինքն իսրայելացուն վայել, Աստուն մարտնչողից սերունդին վայել անունի տակ չեք մնում։ Ես ասեմ նույնը մեզ ավերաբերվում։ Եթե Քրիստոսի անունը վերցրենք մեր վրա, ամեն, այդ անունին համապատասխան դերն ասում ապրի։ Այդ անունին համապատասխան, բովանդակությանը համապատասխանի։ Եվ գիտեք, ստեղ այս խոսքերի մեջ ուզում եմ շարունակությունը կարդամ սելներ, ասում է, իրեն հնազանդվողներին հավիտենական փրկության պատճառ եղավ։ Մենք միշտ ակցենտը դնում ենք հավատքի վրա, իհարկե գրված է, որ հավատա փրկություն կունենա։ Ամեն, ով որ հավատա Հիսուսի արածին փրկություն կունենա, բայց նաև մի ուրիշ բարերով ստեղ գրված է, իրեն հնազանդվողներին հավիտենական փրկության պատճառ եղավ։ Հավատքը նաև իր մեջ ներառում է եւ նկատի ունի հետագա հնազանդություն, ով ամեն ասում։ Այսինքն եթե դու հավատացել ես, պետք է շարունակես հնազանդ մնալ նրան։ Շարունակես հնազանդ կյանք ապրել, որպես այդ հավիտենական փրկությունը քեզ վերաբերվի։ Գրված է հնազանդվողներին պատճառ եղավ փրկության։ Ալելույա Տիրոջը։ Այսքան սիրելներ, շատ դժվար է միանգամից շատ բաներ կար մեջս, բայց այն հիմնական միտքը ուզեցի բանանեմ, սիրելներ, որ այսօր մեր կենտրոնացումը Հիսուսը շատ տեղերում, երբ որ իրան համեմատում էին, ինքը գալիս էր Սողոմոնին, գովում էին, ասում էր Սողոմոնից մեծ մեկը կա ստեղ։ Ամեն սիրելներ, ինքը միշտ ցույց էր տալի, որ դուք չեք էլ պատկերացնում ով է եկել ձեր մեջ։ Ամեն այդ կնոջն էլ ասեց, եթե իմանայիր ով է խոսում, դու լեգենդից այդ մեծ հզոր մարդուց, այո, ասում ես, իրապես մեծը չկա, այդ ջուրը, որ խմես, հետո մեռնելու ես, բայց իմ տված ջուրը, որ խմես, չես մեռնելու, հավիտենական կյանք ես ունենալու։ Գիտեք, քրիստոնյան շատ անգամ կարիք չունի, որ իրան անվանի քրիստոնյա, գիտեք, առաջի անգամ Անտիոքում, հիշում եք, գործ կառակելուցի մեջ, գրված է, եւ այդ քաղաքում Անտիոքում նրանց կոչեցին քրիստոնյա։ Գիտեք, որտեվ տեսան, որ Հիսուսին նման են։ Եվ այդ անունը ոչ թե իրանք իրանց կպցրին, կողքից ասացին, սրանք քրիստոնյա են։ Ամեն սելներ։ Հрьяաներին ասում են, Իսրայել, այս է իսրայելացի է, քեզ էլ թող նայեն կողքից, դաժե եթե չես ասես, ասեն, սա ուրիշ մարդ է, սա տարբերվում է, սա քրիստոնյա է։ Եկեք ոտքի կանգնենք, Արտազախպեր ջան։ Ուզում եմ աղոտք անենք սելներ եւ ասենք Տեր։ Այո, մենք հին ուխտը կարդում ենք, այս հզորների կյանքը կարդում ենք, բայց սենց բաներ, ուղահայացներ ուզեցի, զուգահեռներ ուզեցի անցկացնեմ դեպի նոր կտակարան, միադնայինք մեր Տերն ինչ արե։ Ամեն սելներ։ Անդեղից մենք լավ օրինակներ ենք վերցնում, բայց միադնայ Հիսուսն ինչ արե քո համար։ Ամեն, որ դու պարտական ես կյանքդ նրան։ Տենց է գրված է, հոգի շունչդ մարմինը քեզ չի պատկանում, նրան է պատկանում։ Այնքան մեծ գործ արել, դրա դաշը դու իրանք չունես 1%-ին, որ քոն լինի։ Նա արժանի է լրիվ 100%-ին քո կյանքի։ Պարքեստեր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք մեծարում ենք քո մեծ հզոր անունը։ Մենք բարձրացնում ենք Տեր ջան քո մեծ հզոր անունը եւ ասում ենք շնորհակալ ենք Հիսուս ջան այդ քո մեծ գործի համար, որտեւ քո պատճառով որ այսօր կյանք ունենք, որտեւ քո չարչարանքի պատճառով որ այսօր կյանք ունենք, որտեւ քո մարմնի օրերը սաստիկ գոչումով աղոտ, կաղաչանք մատուցանեցիր մեզ համար Տեր, որ փրկվենք մահվան իշխանությունից, որ հավիտենական փրկության պատճառ դարձար մեզ համար, շնորհակալ ենք, որ այսօր արտոնություն եւ համարձակություն տվեց մոտենալու Տեր ջան շնորհքի աթոռին եւ ողորմություն ընդունելու եւ օգնություն գտնելու պետք եղած ժամանակ Տեր, մենք շնորհակալ ենք Օրդնես ամեն քրոջս եղբորս, որ ամեն մեկը հիշի քո մենամարտը, հիշի թե դու ինչ արեցիր, հիշի Տեր ջան, որ ինչ հզոր ես Տեր եւ ինչպես անցար այդ ճանապարհը եւ խաչի վրա այդ հաղթանակը դիշի Տեր,
Հալելույա, հալելույա։ Շատ անգամ մենք տարբեր բաներ ենք սպասում Տիրոջից, էլեր, բայց գրված է ամենաթանկ արդեն արել եմ ձեր համար։ Էլ ի՞նչ կխնայեմ քո համար, եթե Հիսուսին արդեն տվել եմ։ Եթե ամենաթանկը տվել եմ քո համար։ Տեր ջան, շնորհակալ եմ քեզանից։ Հիսուս ջան, բարձրացիր եւ թող փառավորվի քո մեծ հզոր անունը։ Հայր ջան, Հիսուսի անունով։ Ամեն։